մի հատ վիդեո ունեմ, որ ասում եմ, որ ավարտած աղջիկները պիտի գնան աշխատեն, թև ու թիկունք լինեն իրանց ամուսիններին։ Մեկը գրել ա, որ դու չես կարացել տենց մեկին ճարես, որ քեզի պահի, դրա համար ես տենց ելույթներ ունենում։ Քեզ թվում է ես ման եմ, եկե չեմ կարացել ճարեմ։ Ես ինվալիդ չեմ, ոտք ունեմ, ձեռ ունեմ, գլուխս նենց աշխատում, գնա գալիս եմ։ Երկու տեղով էլ աշխատում եմ։ Ասեմ իմանաս, Մերսեդես եմ քշում ջիգեր։ Քո նման գազելով չեմ գնում ու դրանով բավարարվում։ Okay։ Ես ինձ ապահովելու համար ոչ մեկին չեմ խնդրում, չեմ պահանջում, չեմ ասում գնա աշխատի, որ ես իմ ուզած մեքենան քշեմ։ Ես ինքս աշխատում եմ, որպեսզի կարողանամ ես իմ ուզածը հագնեմ, քշեմ, ուր ուզում եմ գնամ, ինչ ուզում եմ անեմ, որպեսզի ոչ մեկ չկարողանա ինձ ասի, ես եմ քեզի պահել, ես էլ պետք է ասեմ տնից դուրս գաս, թե չէ։ Եղավ, հետի նշանակում է ես այնքան կամ, որ կարող եմ ինձ ապահովեմ, ինձ ինչ-որ մեկը պետք չի որ լինի, ինվալիդ չեմ, փառք Աստծո։ Աշխատում էլ եմ, ապրում էլ եմ, փողոցում էլ նստած չեմ, փող չեմ հավաքում։ Իմ